Ահա, այս տեսակ բարի լույսն էլ ուրիշ շատ չէ։ Օրը շաբաթ, ժամը 9 անց, այն որ պարապությունից մարդ չգիտի, թե ինչ անի։ Բարի լույս է Իզմիրլյանից։ Ինչ անենք ու բացենք։ Մաքրոտ կա։ Մաքրոյ մեկ էլ ասում է, վայ, այդ ցուրտ կլինի։ Ասում եմ, մենք ցրտի սովոր ենք։ Այսօր ասաց Ալայն, արևը փախել է Երևանից։ Հենց մեր դեմը պարկով կենա։ Մենք երրորդ հարկում ենք, չէ՞, Ալա։ Մենք երրորդ հարկում ենք, չէ՞։ Երրորդ, երկրորդ։ Բայց ասավ բժիշկը վեցերորդ հարկում ա, տենաս քանի հարկանի ա։ 8, 7, 7։ 7-րդը օպերացիոնն է։ 7-րդը վիրահատարանն ա փաստորեն։ Սենյակը երկուսով ենք։ Ալեքսը Ալեքսը մասիվ ա։ Տենանք ոնց ա մնացել։ Դե ասել ա դիր, ես էլ խելոք դրել եմ։ Դեմքով ասեմ ձեզ բարի լույս, հա։ Բարի լույս բոլորիս։ Սաղ տեղներս թամամ ա։ Մնաց որ կոֆե խմենք։ Ալան ասում ա, այս ոնց անենք, կոֆե խմենք։ Ինքն իրա կոֆեն բերել ա։ Ես իմը չէ։ Հիմի ուզենանք, որ մի բաժակ սուրճ խմենք։ Իրավիճակը լավ ա, սաղ նորմալ։ Լավ չգիտենք։ Այ։ Ասաց իրան դեռ չգիտենք, այնքան նա հույսը լավ ա։ Դեռ չենք քայլել։ Ծնկահոդի մեջ իմպլանտ են դրել, որը ոսկուց էլ թանկ որ չէ։ Այ։ Չէ, ծնկան հոդի մեջ իմպլանտ։ Ասում եմ, ծնկան հոդիդ մեջ իմպլանտ են դրել, չէ՞։ Ու որը ոսկուց թանկ ա, չէ։ Այս հանակ շիդակն է չլինի, այս չորս պատի մեջ կգժվենք։ Ալեքսին իրիկունն ուղարկել ենք։ Այսօր էլ սենց պառկած, նստած։ Սպասում ենք բժիշկը գա, որ պիտի քայլացնեն։ Բա, ինքը ամաչում էր իմ կադրերը Երևան չի խաթեր, որովհետև ոտքը դեֆորմացվել էր, դարձել X-ա ձև երկուսն էլ ոսկորների մաշվածության պատճառով։ Հիմի այդ իմպլանտը որ դրել են, ես իմ այնքանի ձևի քանի անգամ անալիզներից հետո ամեն ինչ լավ եղավ ու հետա վիրահատություն եղավ, վիրահատությունն էլ լավ եղավ, հիմի մնում ա հետ վիրահատական շրջանը լավ լինի ու բարով խերով թողանք գնանք ամեքս մեր տներով։ Այ տենց բաներ։ Նստել ենք, սպասում ենք բժիշկ գա, քայլի, բայց այս ընթացքում համ ինքն ա սուրճ ուզում, համ էլ ես։ Ինքը սիրում ա առավոտը ինչ կոֆե, ռաստվարիմի։ Ես էլ դե գիտեք սովորական սև սուրճը, այդքանն իմանալով երեկ Սամսոնն ասում ա, որ տենց բաներ ուզենաս, ներքևում food court կա, կոֆեն է հետո կգնաս կվերցնես։ Բայց լավ որ իրավիճակը սպասողական ա։ Տենանք ինչ ենք անում, ոնց ենք անում։ Ջանենք վերնկարենք։ Ստեղ եկել է մեր նախաճաշը։ Ինչ կա ստեղ։ Մի կտոր այս հենց փափուկ հացիկ։ Էս ինչ ա, Անա, էս կարմիրը։ Հա, կարագ, ջեմ, երևակայի, դամբուլի, ինձ թվում է դա դամբուլի ջեմ է, ջեմ է, չէ՞։ Էս էլ կաշա պետք է ալի։ Էսա։ Ցենք, հա, գերգուլեսի կաշա է։ Սա նախաճաշն է։ Ինչ։ Եկեք կոֆեի պատրաստություն տնանք։ Ռաստվարիմի։ Հա։ Կոնֆետներն են։ Կոնֆետ ես ուզում դու։ Օպա։ Այս բաժակդ լիքն եմ լցնեմ։ Դե շատ լիքը չէ, որ կարենամ խմեմ։ Հետո թող տղանա, հետո տակ։ Հա, դե ով է սիրում։ Ես ուզեմ չուզեմ, ես տակն եմ խմել։ Դե խմի հետո։ Ռաստվարիմի կոֆե ենք խմելու։ Մինչև էսա մի քիչ տենը գնա։ Սրանով մի հատ լցնեմ հերիք, հա, թե երկու հատ։ Երկու։ Այդ էլ, այս այն բերը։ Պլիտկա է, բա։ Կոնֆետ սիրող մարդը ուրիշ է առնում կոֆեի հետ, քաղցր սիրող։ Ես իմ կոֆեն դատարկ եմ խմելու, կամ կարող է սրա համը կորցնելու համար մարդ ես մեկ էլ տեսար։ Սենյակն այնքան շոգ է։ Դու սրանից օրը մի հատ ես խմում։ Սրանից օրը մի հատ ես խմում։ Բայց ասա, որ սև կոֆեից լավը չկա։ Ճիշտ եմ ասում։ Այ, այն բանի, մեր սենյակի շկաֆներն էլ էր էս ձևի, գիտես, չէ՞։ Ինչ է։ Մեր սենյակի շկաֆներն էլ էր էս ձևի, գույների տարբերությունով։ Այստեղ Ռիմա տատը նախօրոք Ալայն Խադուն աղրկել։ Հիմա նրա բժիշկը գա ու քայլի, բա, ինչ բան ա կյանքը, չէ՞։ Իրոք, դժվար պահեր շատ կան։ Ապրում ես, ծնվում ես, սովորում ամեն ինչին, հարմարվում, շփշփալով քայլում, հետո տարիների ընթացքում առողջությունդ քայքայում ու տեր է տալիս, կոպիտ ասած ու ճիշտն ասած, ու այս տարիքում մարդը նորից պետք է սովորի քայլի, դա տենց ոնց կլինի, բայց կյանքի օրենքն է, էդ ա, պահը տենց ա թելադրում։ Ստեղ բուլկի էլ կա ջեմով, թե կուտես։ Ոչ բան չգիտեմ։ Հիվանդանոցի ճաշերին փաստորեն շատ մարդիկ չեն ուզում օգտված լինեն։ Չգիտեմ, մարդը իրա ձեռի եփածն ա ուզում, ոնց էս դեպքում Ալան։ Այս իրան իրան դի անջատվի, թե ես դեմ անջատվի։ Եթե եղել ա, գնա կենսող։ Այ մամա ջան։ Այն էլ ոնց ա եղել։ Այն անգամ որ բարսուկներ ենք եղել, կոֆե ենք եկան, սա Կթափեր, հա։ Կուխնին հարամեց։ Հա, դե բա տենց դիրն է։ Ես ու Սամսոնն ենք եկել։ Ոչ ոչ։ Ահա, այս մեր կոֆեն։ Կեսից մի քիչ բարձր եմ նստում, ալա։ Ջուրը այսքան։ Թող հովանա։ Չէ, այսքան։ Հա, երեք։ Վայ, հոտը։ Վայ, ինձ այնքան սև արա սրա։ Հոտը լավն է։ Հա, որ։ Այ, այ, իմ բաժակը, սուպեր։ Թափեց։ Թափելու էր, հայ։ Թափելուն 5 էր պակաս։ 5 չէ, 1, ինչ 5։ Կարող է այս էլ ձևավորվի, հալվի, դեստեն լգնի, տձևանա, հա, ինչ կարծիքի եք։ Այս, էս։ Ստեփանավան այդ մի հատ գոհար կա, տորթերի տուն խանութ ա դրե բան, իրա մոտ կա սենց կոֆե, վայ, էդ ինչ համով կոֆե է, Աստված իմ, էդ ինչ համով ա։ Այն անգամ ընկերուհուս հետ գնացինք, խմեցինք, թղթերից մա գնացել էի, հասել ես իմով, ասի, արի մտնենք, ստի գոնե մի կոֆե խմենք, կասկածելով, դե օգտված չէի։ Էդ ա խմեցի, ասի, Գոհար ջան, դուրս եկավ, մեկն էլ տուր։ Ստանդարտ, ամեն անգամ տարբեր ա։ Հա, սրա հոտն էլ պրինցիպի վատը չէր։ Ես իմ էսին չէր, բայց կոֆեի հոտը հասավ։ Բայց երևի քիչ եմ լցրել, ալա։ Քունը մուգ ելավ, հիմա բաց, խի։ Ուրեմն քիչ եմ լցրել։ Մի հատ անձրոցիկ։ Մի հատ համտենանք։ Վայ։ Այս ա Սամսոնը կգա, Սամսոնի հետ կգնանք կոֆե խմելու։ Սա կոֆե ջիջան խմելու։ Սամսոնը կգա, իրա մամայի մոտ կմնա, նոր ես դուրս կգամ էլի, թե չէ, ճիշտ չի մենակ թողալը։ Թե որ եկել ես մի գործի, գործդ թասիբով ու նամուսով տեսան էլի։ Ոչ թե ընկնես ես իմ օր։ Ինքը ձևն է լավ է տրվել։ Չէ։ Չէ։ Չէ, չէ։ Սրանցից որն է, էս ռուսական է։ Երեկ էլ որ եկել ենք, որ համով է։ Դու ո՞րն ես ուզում։ Красный щёточка. Красный, красный щёточка. Հա, դեղի մտի красный щёточка, եթե ճիշտ եմ հիշում։ Ես քեզ ովքեր են սիրում։ Արի ես էլ դեղին մտեմ, երեկ Ալեքսն է դեղին կերավ։ Ես որ էս կոֆեի հետ պետք ա կոնֆետ խմեմ, կոնֆետ ուտեմ, որովհետև Լիտկեն եմ բաց։ Լիտկա էլ ես ուզում։ Այ քեզ հիվանդ։ Այ մամա ջան։ Վայ ալա։ Հիվանդն էլի էս ձևի, ոչ թե նազով, տուզով։ Քաղցրեց։ Հա, դե թող Նիկան լսի ու Ալեքսի վրա գիտես ոնց ա խոսում, քաղցրը քիչ կեր, ես էլ չեմ ուզում, որ շատ ուտի, բայց դուք սիրում եք։ Շուրիկ պատմել էր էլի, որ սիրում, կոֆեներն միշտ քաղցր։ Ահա, էս բոլա։ Այ դե կտանք, որը որից հետո նա։ Չգիտեմ, Խմեցիք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, Սամսոն 1 է։ Գնանք վերջը այդ ճաշարանից տեղեկացված ենք, հասկանամ որտեղ ա, ինչ ա, ինչ եկել եմ սենյակից դուրս չեմ եկել, զուտ հիվանդասենյակներ են։ Էս ուր գնամ հետնես, չէ։ Ահա, մի հատ մաքրոթի սենյակը մեկը հլա մենակ չէ։ Բանն ասա, սենյակը չոստա։ Թե էլի փախիր։ Իրանց փախիր, իրանց էլ, ես չեմ ուզում փախի, որով չի։ Ա, էս ինչ օլոր-մոլոր ճապեկով ինձ տոնը։ Այ։ Էդ ա։ Կարող ա ժամ ունի։ Ահա։ Այստեղ։ Ահա, այստեղ սրան նայենք իրանց աշխատանքը ժամերը։ Հա, էն էլ հեսա Սամսոնը նայեց, որ շաբաթ կիրակի փակ ա։ Սամսոնն ասում ա լավ չի, ասում եմ իրոք լավ չի, բա էլի էին իջնում մարդիկ։ Հեսա կգնան կտենան, որ փակ ան, փակ։ Սենց չենք գնում, ես սենց եմ գնում, դու տենց ես գնում, հա, դե լավ։ Փետրվարի 9-ին։ Так, ստեղ բերել են ճաշը, ապուշ, որի հետ բերել են մի կտոր հաց ու պանիր, տվորոգ, մի խոսքով։ Համի հիշի ոնց ասա։ Համի հիշի ոնց ասա։ Էսան։ Էս պիտի դնենք դիրել։ Ինչ խայտառակ բան ա։ Դե ոչինչ։ Մի քիչ քեզ դերը տար քամակով, որ արդեն հեշտ է դες։ Ահա, դե ոչ։ Ահա։ Ոնց մխկնում է տան դեր։ Ոչինչ, լա տար։ Մի քիչ ինչ դե։ Երևի։ Վիրահատ տասնմետր, չէ՞։ Հա։ Էդ այդեմ ձգիլ տես դզես։ Հա։ Պարկել ու վախտը դա դզիլ տես, էլի։ Դզիլ տես ու տանես։